Այսօր, այս գիշեր, մեր սարիի բեմում տեղի կունենա բացառիկ և հուզիչ երեկո, նվիրված սիրելի երգիչ Արամ Մարտիրոսյանի հիշատակին։ Մեր հյուրերն են նրա երաժշտական ուղեկից տաղանդավոր խոսքերի հեղինակ և հաղորդավար Ավետ Բարսեղյանը, Արամ Մարտիրոսյանի քույրը և համերգի պրոդյուսեր Արաքսիա Մարտիրոսյանը և տրիբյուտ համերգի պրոդյուսեր Իրինա Վարդանյանը։ Իսկ հիմա, սիրելի հանդիսատես, մեծ ուրախությամբ ներս կանչենք այս երեկոյի հրաշքին, ներսես Ավետիսյանին, ներս արի, ներսես! Բարի երեկո, սիրելի հանդիսատես, մենք կիսում ենք նույն սերը դեպի արվեստը, դեպի այն վառ մարդկանց, ովքեր կարողացան մեզ տալ հույս, ոգևորություն և անմոռանալի հիշողություններ։ Այսօրվա ներսարի գիշերային շոուն նվիրված է արտիստի, ով իր կյանքի ամեն մի ակնթարթն ապրեց երգով, երգի հետ ու երգի համար, իր ձայնի ու ստեղծագործությունների միջոցով մեզ տարավ կյանքի դժվար ու հուզիչ ուղիներով։ Այո, երեկոն նվիրված է Արամ Մարտիրոսյանին։ Արտիստի կյանքը միշտ լի է բազում փորձություններով, ճանապարհը հարթ չէ, այն լի է փոթորիկներով, կասկածներով և դժվարություններով։ Բայց հենց այդ դժվարություններն են, որ ավելի գեղեցիկ են դարձնում նրա ստեղծագործական ուղին։ Յուրաքանչյուր կատարում, յուրաքանչյուր երգ, դա ոչ միայն արվեստ, այլև պայքար, կյանքի ու կորստի միջև պայքար, իր հույզերը մարդկանց հետ կիսելու և հենց դա է դարձնում արվեստագետի կյանքը առանձնահատուկ։ Արամ Մարտիրոսյանը մեզ հետ է եղել ամեն վայրկյան, իր երաժշտության, իր անմոռանալի ձայնի միջոցով։ Նրա երգերը խոսում էին այն հույզերի մասին, որոնք մենք հաճախ բառերով արտահայտել չենք կարողանում։ Նրա ստեղծագործությունները լցված էին կյանքի սիրով, ցավով ու ներողամտությամբ։ Դրանք ստեղծված էին սիրով, մեր սրտերին դիպչելու, մեր հոգիները խաղաղեցնելու համար։ Կորստի ցավը միշտ ծանր է, բայց Արան մեզ թողեց մի ժառանգություն, որը կշարունակի հնչել և ապրել նրա հնչյունի ու մեղեդու մեջ։ Նրա հեռանալն անսպասելի էր, բայց նրա թողած լույսը երբեք չի մարի, քանի դեռ մենք ունենք նրա երգերը, որոնք միշտ մեզ հետ կլինեն, հիշեցնելով, որ իսկական արվեստը չի մարում, այլ շարունակում է լույս տալ, անգամ այն ժամանակ, երբ արվեստագետն այլևս մեզ հետ չէ։ Գնանք Ստեփանի մոտ։ Սյո, բարի երեկո, շնորհակալ եմ, որ գրքի ինձ հետ ներսում ես։ Ես էլ քեզ եմ շնորհակալ։ Արամ Մարտիրոսյանի երգերը լսելիս ինչ հույզեր են քեզ մոտ առաջանում, Սյո։ Ներս կան արտիստներ, հա, որոնց լսելիս անհնար է քո մոտ հույզեր չառաջանան, ու հենց այդ արտիստներից մեկը Արամ Մարտիրոսյանն է, ում ձայնը ամեն անգամ լսելիս, երգերը ամեն անգամ լսելիս ինձ թվում է նա մեր հետ է, ու վստահ եմ, որ շարունակվելու է հենց այդպես շարունակվելու, ամեն անգամ լսելուս մենք բոլորս միշտ զգալու ենք, որ նա մեր կողքին է։ Այո, եւ նրա թողած երաժշտական ժառանգությունը միշտ մեզ հետ է լինելու, եւ հենց դա է, որ շատ կարևոր ենթագետ է։ Իսկ ինչ հետաքրքիր կոկտեյլ է այսօր սպասվում մեր հյուրերին։ Այսօր հատուկ հյուրահատուկ կոկտեյլ եմ պատրաստել, որը նման է լինելու Արայի երգերին, կարելի ասել, հա, մի փոքր քաղցր, բալանսավորված, շատ նուրբ կոկտեյլ, որը որ մեր հյուրերին նաև կզարմացնի, միանշանակ Վիեն դեմ կոնյակով։ Ես անամփերությամբ կսպասեմ ու զարմանալի չէ, որ հենց այդպիսի կոկտեյլ է պատրաստելու Ստեփանը, եւ ասեմ, որ Արմենիաբային ընկերության Վիեն դեմ կոնյակը, որը համադրում է հայկական եւ ֆրանսիական լավագույն ավանդույթները, յուրահատուկ է իր համով ու բույրով։ Այն ծնվել է տարիների նվիրվածությամբ ու ֆրանսիական կաղնու տակառներում պահպանման շնորհիվ։ Մեր Վիեն դեմ կոնյակը մի իսկական երաժշտական սիմֆոնիա է խմիչքի տեսքով, որը հիանալի է ինչպես բարձր տրամադրությամբ, այնպես էլ հուզական պահերի համար։ Այս կոնյակն իր մեջ գրում է հայկական արժեքներ ու ֆրանսիական նրբագեղություն, յուրաքանչյուր կաթիլը մեզ պատմում է Հայաստանի ու աշխարհի մասին։ Այո, սա իսկապես սիրո մեղեդի է։ Կանդիպեք դադարից հետո։ Հին օրերից ոչ մի բան չի փոխվել, թե երկնքում եմ մեզ ներածում։ Շուտով նրանք կկիսվեն իրենց հիշողություններով ու կպատմեն մեզ այն մեծ համերգի մասին, որ տեղի կունենա նոյեմբերի 8-ին ի պատիվ Արա Մարտիրոսյանի հիշատակին։ Ավետ Բարսեղյան, Արաքսիա Մարտիրոսյան և Իրինա Վարդանյան։ Բաժանու չի
невыносимо, невыносимо рядом с тобою быть нелюбимым. Остановишь это насилие, прямо скажи мне, тему закрыли. Ты так красиво, невыносимо рядом с тобою быть нелюбимым. Остановишь это насилие, прямо скажи мне, тему закрыли. Սիրելի հանդիսատես, այսօրվա մեր թողարկումը առանձնահատուկ է, քանի որ այն նվիրված է մի մեծ արտիստի, սիրված ու երբեք չմոռացվող երգիչ Արա Մարտիրոսյանի հիշատակին։ Մեր հյուրերն են այն մարդիկ, ովքեր տարիներ շարունակ եղել են նրա կողքին, մասնակցել նրա ստեղծագործական կյանքին և այժմ պատրաստվում են նոյեմբերի 8-ին կայանալիք մեծագույն համերգին՝ հիշատակ Արա Մարտիրոսյանի։ Խնդրում եմ դիմավորել Ավետ Բարսեղյանին, Արա Մարտիրոսյանի բազմաթիվ երգերի խոսքերի հեղինակին, Իրինա Վարդանյանին, տրիբյուտ համերգի պրոդյուսերին և Արաքսիա Մարտիրոսյանին, Արա Մարտիրոսյանի քույրն ու համերգի պրոդյուսերը։ Ներս եկեք։ Сердце первое, душа с тобой счастливая. Моя, моя любимая, самая моя, сильно я люблю тебя. Моя, моя красивая, сердце первое, душа с тобой счастливая. Բարի երեկո եւ բարի գալուստ ներս։ Շնորհակալ եմ, որ ներսում եք, ուրախ եմ ձեզ այստեղ տեսնել։ Ոնց եք։ Լավ, ներս ջան, շնորհակալություն ներսարի ողջ անձնակազմին անդրադարձի համար, մեզ համար շատ կարևոր։ Ձեզ շնորհակալություն։ Ավետ, սկսենք ձեզնից, երկար տարիներ աշխատել եք Արա Մարտիրոսյանի հետ, այ ինչպիսին էր ձեր համագործակցությունը ու որ երկրի ստեղծման ընթացքն է ամենահիշվողն ու ամենահիշարժանը։ Արա Մարտիրոսյանը որևէ մեկի համար չի եղել անակնկալ կամ չի եղել գաղտնիք, որ իմ ամենասիրելի երգիչն է եղել, ում հետ իմ խոսքը տեղահասել ու բոլոր երգերի ծնունդը շատ տարբեր տարիների, որովհետև Արոն 3 պերիոդ ունեցել Ներսես ջան իր կյանքում, որ հասելա պիկին, մի քիչ դադար հետոնոյց ու այդ 3 պերիոդում էլ Փառք Աստծո ինձ Աստված այդ հնարավորությունը տվել է աշխատելու մեր երկրի ամենա ինձ համար հանճարեղ վոկալիստի հետ, երաժշտի հետ ու բոլոր երգերն էլ շատ հետ սկսած նոր Վահե և խմբի կատարած Մայայից, շատ հետաքրքիր, թե ռուսերեն երգերը, թե հայերեն այդ երգերը, որոնք շատ ինձ համար խորը տեղ են ու շատ եմ ես կարոտում հենց այդ գործընթացը, Արայի արագ ձայնագրության անգամ, երբ որ շատ արագ վերցնում էր թուղթը և մեր լեզվով ասած երաժշտական բալվանքան առանց պատրաստելու համապատրաստից կարողանում էր։ Բոլոր երգերը շատ հետաքրքիր պատմություն ունեն, ոչ եթերայիններն էլ կան, դա տոներ, երաժշտական տոներ Արա Մարտիրոսյանի հետ առնչվելը, թե խոսքերի, թե գործկաւորման, թե ընդհանրապես իր ուղեցրում լինելը շատ հետաքրքիր, շատ էմոցիոնալ, պայթյունավտանգ գործընթաց էր։ Հստաբար։ Իրինա, որպես համերգի պրոդյուսեր, ինչպես եք կազմակերպում տրիբյուտ համերգը, ինչ առանձնահատկություններ կլինեն այս անգամ։ Դե ինչպես միշտ դժվար, շատ կուզեի այդ մի փորձը իմ կյանքում չունենայի, Արայի հետ կապված նույն դժվար էմոցիաները կա, որովհետև Արան ու իր երաժշտությունը այնքան փոխկապակցված են իրար հետ, որ նույնիսկ իր մտերիմ ընկերները, մեր բոլորիս կողմից սիրված կոլեգաները, իրանք էլ շատ զգուշությամբ են վերաբերվում Արայի երգերին, բայց մենք փորձում ենք լինել մի քիչ ավելի սթափ և հասկանալ, որ այդ օրը լինելու է
մեր համար արայի երաժշտության ու արայի աշխարը, որտեղ որ ուղակի գալու են իր մոտիկ ընկերները ու դա չի լինելու մի օր, որտեղ որ ինչ-որ մեկը կատարում է արայի երգեր, Արան լինելու է յուրաքանչյուր կատարման մեջ, յուրաքանչյուր համարի մեջ, ես համարում եմ, որ Արան լինելու է ողջ ու ողջ համերգին լինելու է մեր հետ, ու մենք պետք է լինենք ամուր ու ուղակի շատ սեր ու կարոտ ունենանք համերգին, վերաբերվենք այդ մոտեցմամբ, փորձենք. Արաքսիա, իսկ ինչ է ձեզ համար նշանակում այս համերգը ու արայի ժառանգությունը շարունակելու հենց այս միջոցը? Դես սկսած դեկտեմբերի 15-ից իմ ապրելու, պահելու ժառանգությունը ամենը իմաստը ընդհանուր առմամբ դա Արայի անունը եւ երկերը եւս մեկ անգամ ավել ու ավել անգամներ լուսաբանել, եւս մեկ անգամ հնչեցնել, մարդկանց օգնել, որպեսզի իրենց սիրած արտիստը երկիչը շարունակի մնալ իրենց կյանքում իր երկերով, ցավոք իր բացակայությամբ, բայց գոնե իր երկերով շարունակի լինել իրենց կյանքում։ Ինձ համար այս համերգը այն համերգ նվիրումը, այն առաջին գործն է, այն տուրքն է, որ ես ուզում եմ մատուցել եղբորս հիշատակին, որ իր երգերը ևս մեկ անգամ հնչեն մեծ բեմից, ցավոք այս անգամ ընկերների կատարմամբ, իր բացակայությամբ, բայց գոնե այդպես։ Այո, ես վստահ եմ, որ Արայի թողած ժառանգությունը շատ երկար ապրելու է մեզ հետ ու Արան էլ։ Այո։ Ովքեր են երգելու համերգի ընթացքում, որ արտիստներն են ելույթ ունենալու։ Նոյեմբերի 8-ին, ժամը 19-ին Կարեն Դեմերչյան մարզահամերգային համալիրի համերգային սրահում դուք ձեր ամենասիրելի արտիստներին տեսնելու եք Արա Մարտիրոսյանի երգացանկով, Սիրուշո, Սարո, Սոնա Ռուբենյան, Արկադի Դումիկյան, կան նաև Ալեքսանդր Շոա, Ժան Միլիմետրով, Էտերի Բերիաշվիլի, Գագի Գեզակյան։ Եվ էլի շատ մարդիկ, եւ ամենակարևորը իմ համար Կարեն Սևակի նվագակցությամբ, Կարեն Սևակի ղեկավարությամբ, որոնք որ միշտ եղել են Արայի կողքին, եւ այժմ մուզիկալնի պրոդյուսինգը ամբողջովին էլի անելու են նրանք։ Հաղորդավարներ Ավետ Բարսեղյան, Նազենի Հովանեսյան։ Մեծ երաժշտական տոն է լինելու Արա Մարտիրոսյանի երաժշտական աշխարհում նոյեմբերի 8-ին մարզամերգային համալիրում, եւ խոսելով նորից Արայի երաժշտական աշխարհի մասին, նրա երկերը միշտ լի էին հույզերով, հա, ու նոյեմբերի 8-ի համերգին կկատարեն նրա ամենահայտնի երգերը, թե կլինեն նաեւ այլ հայտնի գործեր, որոնք նորից Արայի երգացանկից են։ Ինչի վրա է շեշտը դրվելու այդ օրվա երգացանկում? Իսկ սկզբանե շեշտը դրվելու է Արա Մարտիրոսյան երգիչ արվեստագետի բոլոր կատարումների վրա։ Բնականաբար հենքային վերցրել ենք նաև հայտնի երգերը, բայց նաև կլինեն երգեր, որոնք հանդիսատեսին ոչ այնքան հայտնի չեն, այսինքն եւս մեկ անգամ, որպեսզի ներկայացնենք այն բոլոր երգերը, որոնք երգվել են Արայի կողմից, բայց այդքան մեծ ճանաչում չեն ստացել, որպեսզի եւս մեկ անգամ հանդիսատեսին եւ իր կտրին պարզ լինի, թե ինչպիսի երգացանկում երգեր է ունեցել Արան, զատ հայտնի այն բոլոր ստեղծագործություններից, որոնք բազմիցս եւ առ այսօր հնչում են եթերից։ Ավետ, դուք շատ եք համագործակցել, միասին շատ եք ստեղծագործել, ու ես ամեն դեպքում ուզում եմ լսել այդ երգի անունը, որը քեզ համար ամենա երգնա, որը դուք միասին ստեղծել եք։ Երևի թե բոլոր են հիթերից բացի, «Դամոյն» է ինձ համար ռուսերեն երգը, որտեղ Նազենի Հովանեսյանը նկարվել էր, ինչպես ասում են, կլիպի աղջկա դերում։ Ես Արայի երգերի նոր եմ անդրադառնում հիմա, ես երկար ժամանակ չէի կարողանում ձայնը լսել մահից հետո, հեռանալուց հետո, արարողները մահճում են, վստահ եմ։ Երևի թե «Դամոյը» ինձ համար ամենացավացնողը, ինձ «Դամոյնը», որովհետև այնտեղ խոսքեր կան, որոնք ես անգիտակցաբար գրել եմ, ու սրտի հետ կապված ինչ հնարավոր էր Արայի երգերում կար, ու երևի թե սրտի կանգը հենց կանխորոշված էր գուցե երկնքի միջոցով, ինձ էլ էր տրված այդ, երևի թե իր սիրտ
Այդպես երկ չկա, որ սրտի մասին չլինի, անգամ այն երկերը, որոնք ես չեմ գրել, մնացած հեղինակները շատ ճիշտ են արել, որ շարունակել են իմ գիծը, որ սրտի մեջ էլ այնքան սերկար, որ բոլորին բավարարում էր ու հերիքում էր, երևի թե դամո եք ասեմ, բայց որպես տող, որը կպել է իրեն ու շատ երկար հաստատ պոկ չի գալու, որ ինքը չի դարձել, ինքը ծնվել է երաժիշտ, երևի թե այդ տողն է լինելու։ Այս պահին կարճ դադար, որից հետո մենք կվերադառնանք Ներսարին, այսօր նվիրված է Արա Մարտիրոսյանին։ Կոկոխինա պլացամ եմ վարկյան Ռոպե ու 60 վարկյան դու պետք ես ինձ, ինձ համար քո սերը ամեն ինչից վեր է, սիրելուց իմ սերը հասկանում ես ինձ, կոկոխին ապրած ամեն վարկյան ասեր է, Ռոպե ու 60 վարկյան դու պետք ես ինձ, ինչ համար քո սերը ամեն ինչից վեր է, սիրելուց իմ սերը հասկանում ես ինձ, սիրելուց իմ սերը դու հասկանում ես Մենք վերադարձանք եւ շարունակվում է Ներսարի գիշերային շոուն ու մեր ստեղծագործական թիմը մի գեղեցիկ տեսանյութ է պատրաստել արտիստի մասին։ Մենք հիշում ենք նրան ու կարոտում։ Նա ծնվել է երաժիշտների ընտանիքում եւ կանխորոշված ճակատագրով։ Մի անգամից կարողացել է լսել այն բացառիկ նոտաները, որոնք սովորական մարդկանց լսելի չեն։ Ճակատագրի բերումով Արա Մարտիրոսյանի ծննդավայրը դարձավ Մոսկվան, որտեղ 1976 թվականին աշխատում էին երաժիշտ ծնողները, եւ հենց այդ տարվա հունիսի 3-ին սկիզբ առավ նրա կյանքը, որը հետագայում պետք է դառնար հայկական երաժշտության անբաժանելի մասը։ Արան սիրահարված էր երգին, փոքր տարիքից սկսեց նվագել եւ երգել։ Կարծես նրա սրտի յուրաքանչյուր զարկը ստեղծագործելու մղում էր։ Նրա երաժշտությունը սոսկ մեղեդի չէ, այն կյանքի ու սիրո, ցավի ու հույսի լեզուն է։ Արա Մարտիրոսյանի երգերը հուզիչ ու խորաթափանց էին հենց նրա թավ ու դրամատիկ ձայնի շնորհիվ։ Այդ ձայնը, այն ներս է թափանցում սիրտ ու հնչում այնտեղ։ Ցավոք, Արա Մարտիրոսյանը վաղաժամ հեռացավ կյանքից 2023 թվականին սրտի հանկարծակի կանգի պատճառով։ Նրա մահը սկաց ոչ միայն հայկական հասարակությունը, այլև ամբողջ աշխարհի հայությունը, սակայն նրա թողած ժառանգությունը, երգերը հավերժ կմնան մարդկանց սրտերում, հիշեցնելով, որ Արան այստեղ էր, իր սիրո, երաժշտության եւ անմահ ձայնի միջոցով։ Արա Մարտիրոսյանի երգերն այլաբանական կամուրջ են, անցնում են ժամանակի եւ տարածության վրայով։ Նրա ձայնը որպես մի հոսող գետ գալիս է լցնելու մարդկանց հոգիները եւ ամեն մի կատարում բերում է մի հույսի շող, ինչպես մեղմ գարնանային արևը ձմռան մռայլ օրերին։ Արա Մարտիրոսյանի ստեղծագործությունները միշտ բխում էին նրա հուզական խորքերից, ու թվում էր, թե երգում է ոչ թե բեմի համար, այլ մի աշխարից, որտեղ զգացմունքներն ուղակի խոսքեր են դառնում։ Նրա երգերի մեջ բաբախում էր մի անհանգիստ ու սիրող սիրտ, որը սիրո, ներողամտության և կորուստի մասին գիտեր ամեն ինչ։ Սիրտը չդիմացավ, հանգչեց։ Նրա կյանքը ցավոք կտրուկ ավարտվեց 2023 թվականին, երբ սիրտը կանգ առավ, սակայն մահը չի կարողացել կանգնեցնել նրա թողած ժառանգությունը։ Նրա երգերը շարունակում են հնչել, վերստին կենթանացնելով նրա ձայնը։ Արա Մարտիրոսյանը երբեք չի հեռանա մեզնից, քանի դեռ նրա երգերը շարունակվում են ապրել ու խոսել մեզ հետ։ Այո, նա շարունակում է երգել այնպես, ինչպես զգանանային քամին փարվում է ծառերին, նրա մեղեդիները փարվում են մեր սրտերին, հիշեցնելով, որ կյանքը կարճ է, բայց երաժշտությունը հավերժ։
Եվ հիմա կուզեմ իմանալ ինչպիսին էր ձեր վերջին հանդիպումը Արա Մարտիրոսյանի հետ եւ ինչը կցանկանայիք, որ մարդիկ միշտ հիշեն նրա մասին։ Ուֆ։ Եսից խոստացել էի, որ հուզմունք չի լինի։ Բայց երևի թե անհնար է իրապարագը։ Վերջի հիշողությունս դա Տիկին Զոյայի իր մայրիկի մահվանորն էր, երբ ինքը նա իր բժշկական կենտրոն պարկած էր ու Տիկին Զոյան բանալի էր խոստացել ինձ իր թալիսմաններից մեկը, մահանալուց առաջ հանձնել էր ինձ ու գնացի իրան տեսնելու, ինքն էլ էր շատ ծանր տարել, այդ ասացի, ես այդ բանալին կվերցնեմ, արա ու հաստատ հանգիստեղի Ծոյ Զոյան քեզ պաշտպանելու համար է գնացել։ Սխալվեցինք, որովհետև մայրու որդու թե երաժշտական կապը երևի թե հոգու կապը այնքան ուժեղ էր, որ երկնքում պիտի ժողովվեր նրանց մայրու զավակ կապը պիտի շարունակվեր երկնքում։ Ասելիքներս շատ են, Արային շատ է կռիվը ու երևի թե վատ բաները ավելի շատ են, որոնք կցանկանամ իրեն ասել, քան լավ բաները։ Կարոտն է շատ։ Այդ կարոտը փորձելու ենք նոյեմբերի 8-ին փարատել իր աշխարհ մտնելով, Ներսես ջան, որովհետև դա չի լինելու պարզապես, եկան ընկերները երգեցին, երգերը գնացին, դա լինելու է Արայի երաժշտական կյանք, մուտք, երաժշտական աշխարհ։ Մենք ներկայացնելու ենք ինչպես է նա ապրել, ինչ է շնչել, ինչ է տեսել, ոնց է ստեղծագործել, ավելի շատ ինքը բեմականացում, ներկայացում է լինելու, այսինքն մարդիկ, ովքեր շատ մոտ չգիտեն, միայն երգերն են լսել, կարող են նաև ընկղմվել այդ մթնոլորտի մեջ, Արա Մարտիրոսյան կոչվող համակարգի։ Երևի թե ես լռեմ, որ ներսարի ծրագրում հուզմունք ցույց տամ, որովհետև ավելի կուզենամ ինքը ինձ պինդ տեսնի մինչև նոյեմբերի 8-ը։ Ես էլի լավ առիթով չեմ շփվել, վերջի անգամ մեր մտերիմ ընկեր Գրիգորի Ալոնցի մահն էր մեզ էլի միախմբել, ու մենք երկուսով լացում էինք այդ լուրի շուրջ, էլի շատ-շատ ժամանակից շուտ մեր մոտիկ ընկերը լուրը իմացան, կապշեցինք, ծանր տարանք, արդեն անխոս գրեթե, ուղղակի լուր ու մուջ, երբ որ իմանում ես վատ նորություն։ Այդ ցավն է մեզ վերջի անգամ միաձուլ է, իսկ ինչ կուզենայի իրան ասել, կուզենայի ես ինքս ինձ ցանկանայի մի պահ տեղափոխվեի Արայի երաժշտական աշխարհ, որը որ իմ համար շատ տպավորիչ էր, Կրոկուսի համերգը իրա, որտեղ որ կային դեռ Գրիգորիչը ու կար հրաշք մի հատ Արայի ստեղծած աշխարհ, որտեղ որ իրա երաժշտությունը ոչ թե ուղղակի հնչում, այնքան էլ ծորում է երաժշտությունը քո ականջներով, մտնում է քո մեջ, պատում է քեզ, ու դեռ երկար դու մնում ես դրա տակ։ Ես շատ կուզեի մի պահ վերադառնալ այդ օրը։ Դրա համար ավետի ասած նոյեմբերի 8-ին ես կարծում եմ ու պիտի տենց լինի, որ մենք զգանք Արայի երաժշտությունը, զգանք Արայի ներկայությունը։ Վերջին հանդիպման մասին խոսել չեմ ուզում, խոսեմ նախավերջին հանդիպման մասին մեր։ Շատ ուրախ էր, շատ խաղաղ դեմքով, վերջին ժամանակաշրջանում համենայն դեպս ոչ բնորոշ իրեն, շատ ուներ ներքին խաղաղություն նաև, վերջին մեր հեռախոսազրույցը, որ ունեցանք, շատ լավ տրամադրությամբ դիմում էր ինչպես միշտ ինձ ու համոզում էր, իրեն բան էր պետք ինձանից ու համոզում էր, որ ես դա անեմ, որ շատ իրա նման, շատ մեծ եղբոր, ավակ եղբոր նման են, փոքրին համոզելու այդ ջերմությամբ, որ դե լավ, քուր, իհարկե, անխոս դա իրեն մոտ ստացվեց, իսկ անսահման կարոտ ունեմ, անասելի։
Նորից խոսենք նոյեմբերի 8-ին սպասվող համերգի մասին։ Ես խմեմ էլի ինձ կներեք։ Երևի բոլորիս սա պետք է մնա։ Շնորհակալություն ձեր հովանավորին մեզ այս պահին սենց մոտեցում ցույց տալու համար, այո։ Ստեփան։ Նոյեմբերի 8-ին, այո, արդյոք կլինեն անակնկալներ հանդիսատեսի համար, ինչ որ բաներ, որոնց մասին չենք պատմի, չենք խոսի։ Անակնկալ, որ ինչ-որ տենց վատանան մեջքի վրա ընգնեն, անակնկալ լինելու է այն ամեն ինչը, ինչ տանելու է մարդկանց նոյեմբերի 8-ին այդ աշխարհ, այսինքն այն անգամ փողը, որ դուք ծախսելու եք, հաստատ մենք ետ ենք վերելու ձեր այն սիրուն էմոցիայի տեսքով, որը դուք վերապրելու եք, չպատկերացնելով անգամ, որ տարբեր արտիստներ կարող են լինել այդ երգի մեջ, որոնք դուք ամբողջ կյանք լսել եք Արա Մարտիրոսյանի շուրթերից, ու պետք էլ չի, որ դուք տրամադրված գաք, որ Արո լսեք, որովհետև այդ մի օրինակից էր այդ ամեն ինչը, և այդ ձայնը էլ հասու է միայն իրեն, այդ ձայնն էլ եք լսելու դուք, ամենասիրելի երգերը մենք Արա Մարտիրոսյանից չենք վերցրել, և հենց իր շուրթերից են հնչելու այն նշանային ձնակուի երգերը, որոնք կան իր շուրթերից է լինելու, բայց շատ այ անակնկալ տեսքով դուք սիրելի մարդիկ, ովքեր կգան ու իրենց այդ տոնը երաժշտական կպարգևեն, դուք կզգաք, թե ինչքան տարբեր կարող են լինել ձեզ համար շատ ծանոթ ձայները այլ աշխարհի մեջ, երևի թե անակնկալը դա կլինի մաստանց համար։ Եվ Իրինա, սպասենք տեսաձայնագրությանը պրոֆեսիոնալ, և արդյոք հետո նաև հնարավորություն կլինի դիտել համերգը, ինչ է նախատեսվում։ Սմարակսը կպատասխանի սիրով ես հարցին։ Բնականաբար տեսաձայնագրություն լինելու է համերգին, բնականաբար հեռուստատեսությամբ այն, եթե կերարցակվի, այո, հանդիսատեսային կկարողանա նաև տեսնել հեռուստացույցով, բայց միևնույն է, այն էմոցիաներն ու հույզերը, որոնք լինում են համերգի ժամանակ, փոխանցել որևէ կերպ հեռուստացույցով անհնար է։ Այս համերգը առաջինն է, բայց վերջինը չէ, այսինքն մենք ունենք արդեն պլանավորած համերգ մյուս տարի Գարնանը Մոսկվայում, այսինքն Արա Մարտիրոսյանը այդ են երգիչն էր, որը ուներ հանդիսատես աշխարհով մեկ, ու ինչպես որ իր ծննդավայրը Մոսկվա քաղաքն է եղել, ծնվել է այնտեղ նա, իր արվեստի հարցում էլ այն նաև համարվում է իր երկրորդ քաղաք, այնպես որ երկրորդ համերգ պլանավորում են Գարնանը Մոսկվայում, իսկ Հայաստանի առաջին համերգը բնականաբար հեռուստատեսությամբ Հուսամ Armenia TV-ի եթերում հանդիսատեսին ինչպես հեռուստատեսը կտեսնենք երաժշտակի այո։ Եվ քանի որ նշեցիք, որ մյուս տարին արդեն նախատեսվում է Գարնանը նաև Մոսկվայում համերգ, կուզեմ, եթե կան այլ ուղություններ, որոնցով աշխատում եք, այլ աշխատանքներ, որ պիտի արվեն, դրանց մասին եւս մեզ պատմեք, առհասարակ ի՞նչ պլաններ ունեք։ Ուրեմն, մենք ունենք արդեն ձևավորված, ստեղծված, հիմնադրված Արա Մարտիրոսյան մշակութային հիմնադրամ, որի շրջանակներում բնականաբար պետք է իրականացվեն և այն բոլոր աշխատանքները ավարտին հասցվեն, որոնք Արան սկսելը բայց չի ավարտել, ունենք շատ ձայնագրություններ, ունենք երգեր, որոնք էլի արժեք ավարտին հասցված չեն ձայնագրության առումով, բայց ես արդեն իսկ մտածում եմ դրանց մասին տղաների հետ, Կարեն Սևակի հետ և մյուսների հետ քննարկում ենք, որպեսզի ձայնագրությունները վերցնենք, այն կիսատ թողնված գործերը հասցնենք ավարտին, նկարանելու ենք տեսահոլովակներ, բնականաբար լինելու են այլ միջոցառումներ մշակութային, օրինակ նախատեսում ենք Արա Մարտիրոսյան կոմպոզիտոր ներկայացնել հանդիսատեսին, քանի որ կան շատ երգեր, որոնց երաժշտության հեղինակը հենց Արան է, ունենք նաև պլաններ հետագայում այդ հրապարակված երգեր։ Կան երգեր, որոնք չհրապարակված են, և նախատեսվում է, որ դրանք կլսեն մարդիկ։ Միանշանակ մարդիկ կլսեն, մարդիկ դրանք կտեսնեն տեսահոլովակի տեսքով, կգտնենք հետարքիր լուծումներ, կան երգեր, որոնք կգրել ուղարկել էին ինձ, օրինակ, և դրա մասին, եթե ես ուժ ունենամ, բացեմ WhatsApp-ս ու շատ քրքրեմ, ես կգտնեմ բալվանկաներ, որոնք ինքը ինձ ուղարկել են։ Դրա համար երի ժամանակում։ Եվ վերջում, խնդրում եմ, ասեք ինձ, նոյեմբերի 8-ին, ինչ եք ուզում, որ մարդիկ տանեն իրենց հետ տուն Արայիտ։ Նոյեմբերի 8-ին ուզում եմ բոլոր մարդիկ, ովքեր հավաքված են լինելու,
Եվս մեկ անգամ Արայի հեքիաթային երաժշտական աշխարհի հետ շփվելուց հետո գնան տուն ու դադարեն օրինակ մտածելու, որ մենք արտիստներս հավերժ ենք. Ու եթե ինչ-որ մեկը, ինչ-որ պահի մեկին վատ բան արել, թող զանգտաներողություն խնդրի։ Ուզեմ այդ մեսիջով գնամ, որ թե իրենք իրենց մեջ, թե մենք, մեզ պետք է խոստանանք, որ երկար ենք ապրելու այդ օրը, մենք արտիստներովս, ով ինչքան կարող է թող երկար, որովհետև կորուսներին ինչ-որ պահ պետք է դադար տրվի, հատկապես մեծ անհատականություն ու մի օրինակի անփոխարինելի տեսակների գնալը պետք է գոնե արոյով դադարեցնենք։ Իրեն ու գնահատեն կենթանի օրոք։ Հա, ու գնահատումը լինի կենթանության օրոք ու այդ մեսիջը ես բնականաբար գուցե խոսքերով չէ, բայց կուզեմ մարդիկ գնան ու ասեն, բայ մերոնք լավն են, մերոնց պետք չի նեղացնել։ Ու արտիստը այն հոգին ունի, որ չնայած Արան այնպես երբեք չի առնչվել նեգատիվի մեծ կտորների հետ բացարձակ, բայց կուզեմ, որ գնա մերի արի սիրեմ հայտնի մեր փիլիսոփայությունը, կարճանա, վերանալ կարծում եմ չի կարող, դժվար լինի, հա, դժվար լինի, կարճանա, մի քիչ քչանա, այս նոյեմբերի 8-ի համերգն էլ լինի դրան նպաստող խթանող ինչ-որ բան, ներսես ջան։ Շնորհակալություն ձեզ, որ ներսում եք, շնորհակալություն, որ շատ կարևոր գործ անում եք այսքան ջերմությամբ, եւ այո, ասենք որ նոյեմբերի 8-ը կլինի այդքան ջերմ եւ մարդիկ իրենց հետ կդանեն տուն իրենց մի կտորը Արամ Մարտիրոսյանի մշակույթից։ Ընկերներ, այս երեկոն եզրափակվում է, բայց մեր սրտերում դեռ երկար կհնչեն Արամ Մարտիրոսյանի երգերը եւ նրա թողած ժառանգությունը։ Հիշեցնեմ, որ նոյեմբերի 8-ին տեղի կունենա մեծ համերգ՝ հիշատակ մեր սիրելի արտիստի։ Սա կլինի մի առիթ եւս մեկ անգամ վերհիշելու նրա անմաս ստեղծագործությունները, որոնք երբեք չեն լքելու մեր սրտերը։ Արան մեզ միշտ կուղեկցի իր երգերով եւ մենք կվայելենք նրա թողած այն զգացմունքները, որոնք երբեւե կերտել են մեր հուզական պահերը։ Տարիներ կանցնեն, բայց նրա ձայնը կմնա ապրելու մեզ հետ ամուր, ինչպես նրա սերն ու նվիրումը արվեստին։ Այս երեկոյան ուզում եմ մաղթել ձեզ լույսով ու ջերմությամբ լի գիշեր։ Եղեք խաղաղ, բարի գիշեր բոլորին, կհանդիպենք շատ շուտով։ Հաջողություն։ Ամեն բացվող արավով քեզ երգեմ գրկի, ամեն ինչ նոր երեկո նորից սովարվեն լույսերը, ու պարվեմ քո տարապած ու գանոտ գրկի, Es navirelo